Ահա։ Այ այսքան փաթեթներ ունենք բացելու, բայց սա դեռ ամենը չէ։ Էնպես որ տևեք իմ էջին, որպեսզի հասցնենք բոլորը տեսնել։ Եկեք սկսենք պատահականության սկզբունքով, սկսենք ամենամեծից, որի մեջ կա շատ բաներ։ Առաջին պատվերը, որ դուրս է գալիս, այսպիսի թղթապանակ է երեխաների համար, ամառային գիշերանոթներ, սա Լինայինն է, իր շորտիկ ու մայկայով։ Երկրորդը սենց դեղին ու կատուներ, շատ սիրուն, և վարդագույն տարբերակը, նապաստակներ։ Դե իհարկե Լեոյին չենք մոռանում, Լեոյին էլ էլի երեք զույգ տարբեր ձևերի։ Ես շատ-շատ եմ հավանել, չգիտեմ, եթե ձեզ էլ է դուր գալիս, մեկնաբանություններում նշեք։ Եվ վերջինը էլի այսպես շատ լավ որակ ա, մատերիալը շատ լավն էր, ու հուսամ, որ չափերն էլ ինքը կլինի։ Սրա մեջ սենց LED լույսեր են, որ գիշերով ինքը լավ լույսեր է տալիս խաղեր կազմակերպելու համար, ուղղակի չէի մտածում, որ այսպես ա լինելու, 100 հատ է, դրա համար երևի սենց սիրուն ուղարկել են։ Օ, ֆորմա եմ վերցրել, պաղպաղակներ պատրաստելու համար։ Պատրաստելու եմ թարմ ինչ-որ մրգերից պաղպաղակներ։ Հաջորդը, տեսեք, երկու հատ, համեցանք իրար հետ եմ նայեմ, պայուսակ եմ պատվիրել մեծ դուրս գալու համար, այսինքն երբ որ ես թղթեր ունեմ դնելու իմ փաստաթղթերս, երբ որ պետք է դնեմ պայուսակից մեջ, իմ պայուսակները փոքր են, տեղ չի գալիս, ուզում եմ սենց պրակտիկ, սև, հասարակ ինչ-որ պայուսակ, որ ամենօրյա օգտագործեմ։ Այսպես։ Կարծում եմ հարմար կլինի, չգիտեմ։ Կեց մի նայ։ Կրոշներից մեկը ա լրիվ։ Ավելի լավն է։ Որակապես չեմ կարող լինի ասել, բայց ամենօրյա պրակտիկ օգտագործելու համար շատ հարմար պայուսակ է։ Հաջորդը նորից թղթապանակ, էլի սև տարբերակը։ Հաջորդը տեսեք Լինայի ծննդյան համար, թեպետ Լինայի ծնունդին դեռ շատ կա, բայց ես արդեն նախօրոք ամեն ինչ պատվիրել եմ, որպեսզի վերջին օրերին ավելի հանգիստ լինեմ ու թեման հասկանամ արդեն ինչ է լինելու։ Խնդրեմ, փուչիկներ են։ Դա ավելի ուշ կտեսնեք, թե ինչ թեմայի մեջ լինելու, կհասկանաք արդեն։ Ածելիներ, և վերջինը այսպիսի ականջօղեր։ Դեռևս գոհ եմ այս պատվերից, միայն պայուսակների համար մի քիչ տխրեցի, որովհետև իրենք նկարում մի քիչ ուրիշ էին, իրականում ավելի ուրիշ։ Հաջորդը, ահա, այսպիսի բաղնիքի սրբիչ է, ես նկարով էլ կդնեմ, կտեսնեք, որպեսզի թե բացեմ, եկեք բացենք։ Ավելի պարզ լինելու համար, ահա, այսպիսի բաղնիքի սրբիչ։ Խալափ ավելի ճիշտ։ Ահա, ճիշտ էր, հասկացել էի։ Հայտնվում են այսպիսի բարձրակրունկներ, ուրեմն ես ինչքան պատվիրել էի, 37 էի պատվիրում, բայց ինձ մեծ էր գալի, հիմա 36-ն եմ պատվիրել, հուսամ, որ ճիշտ չափը կլինի։ Օ, գեղեցիկ սկուտեղ մատուցելու համար որևէ, չգիտեմ, ինչ ուզենաք, անգամ խմորեղեն, քաղցրի թե աղի համար շատ հարմար այսպիսի ափսե է։ Պատվերներից բացի ես կատարում եմ նաև շատ հաճախ գնումներ, եկեք դրանք էլ միանգամից ցույց տամ։ Համընկնեց իրար հետ, եկեք միանգամից ցույց տամ։ Սպիտակ, հասարակ, ամենահասարակ, բայց հարմար, որ ընդհանրապես չափսոսած դնես, պահես ու չօգտագործես, որ ես ամեն օր իրանց հետ հանգիստ օգտագործեմ, այսպիսի սպասք, և փոքր, և մեծ, պարզապես անձեռոցիկ սեղանին դնելու համար, երեխեքին ինչպես միշտ խաղալիքներ, խաղալիք երեխեքին երբեք շատ չի լինում։ Այս սպունգները, ի դեպ, շատ-շատ են գովել ու ես հենց այդ գովելու պատճառով էլ գնել եմ այս սպունգները, իրենք բավականին մատչելի են, ու հուսամ, որ շատ լավ էլ կլինի որակապես, ասում են, որ փրփուրը լավ է պահում, լավ է մաքրում, մի խոսքով տեսնենք ինքը ինչպես է ծառայելու, իրենք արդարացին թե ոչ։ Երեխաների համար մանկական սենց սոկեր կլեն։ Հա, այստեղ փորձարկում կանենք դեռ, ունեմ Շեգլամի, եկեք բացեք տեսնեմ սա որն է։ Այդ սիրում եմ, երբ որ բաց դեկոլտե ես ունենում, ու հենց այդ մասը լավ փայլում է, հատկապես երբ արդեն ամառ է։ Փորձարկենք նաև Շեգլամի բլաշը, շատ-շատ են այս բրենդը, հա, իրականում ինքը չգիտեմ բրենդ է թե ոչ, էլի շատ են գովում, կփորձարկենք ու կտեսնենք։ Ի դեպ, սրանք պատվերներ են էլի, որը որ եկել է մի քիչ ավելի շուտ։ Բաժակ, որպեսզի սենց սիրուն էսթետիկ վիդեոներ անենք։ Դիմահարդարում է մաքրող լվացող այսպիսի մուս, մաքրող մուս հեղուկ կամ չգիտեմ, և ֆիքսատոր էլի դիմահարդարման համար։ Դեռևս այսքանը, բայց ես ունեմ շատ իրարից տարբեր պատվերներ, որ դեռ ունեմ, որ պետք է գա։ Եթե ուզում եք, որ լինի երկրորդ մաս, հավանեք այս հոլովակը և միացեք իմ էջին։